Տարի որ կորավ։ Տարի որ սարսափեցրեց, մեկուսացրեց ու սպանեց։ Եվ այդ ամենը մեկ համավարակի նոր կորոնավիրուսի պատճառով։ Կորոնավիրուսի սարսափելի ընթացքի մահաբեր հետևանքների ու անվերադարձ փոխված կյանքի մասին է New Mec հրատարակչության թարգմանած նոր գիրքը՝ Պաուլո Ջորդանոյի համավարակը։ Մերց գիտական կամ պրոգիտական տեքստերի միջոցով փորձում է մեր ինտելեկտի հետ աշխատել եւ բացատրել, թե մենք ինչպես պետք է ընկալենք այս երողությունը։ Իտալացի ֆիզիկոս եւ գրող Պաուլո Ջորդանոյի համավարակ գիրքը նորից հիշեցնում է վերջին 1 տարվա COVID-19-ի բոլոր դրվագները։ Գիրքի իտալերենից թարգմանել է Ջենի Ֆիլյանին։ Թարգմանության խմբագիր Գնելն Ալբանդյանը տալիս է համավարակ գրքի կարճ բովանդակությունը։ Ինչպես կարող են մարդիկ չգնալ, ասենք սրճարան, ինչպես կարող են չգնալ, չգիտեմ, գրախանութ, ոնց չգնաս, բայց չպիտի գնաս, ինչպես կարող են հերթ կանգնել իրարից մի մետր հեռավորության վրա, որ մտնեն սուպերմարկետ, այդ ամեն ինչը հիշեցնում է նա, և դա բերում է շատ հետաքրքիր գիտական տվյալների ուղեկցությամբ ներկայացնում է այս վարակի տեխնոլոգիա։ Իտալացի ֆիզիկոսը համավարակ գիրքը գրել է, երբ կորոնավիրուսի պատճառով ինքնամեկուսացման մեջ էր։ Գիտական հոդվածները, բժիշկների տեսակետները, պաշտոնական տվյալներն ու կորոնավիրուսի թվերը համադրելով փորձում է բացատրել, թե ի վերջո ինչ է COVID-19-ը։ Համավարակի հայերեն հրատարակությանը որպես բոնուս New Mec-ը կցել է կորոնավիրուսի մասին Յուվալ Նոյ Հարարիի 2 աղմկահարույց հոդվածները։ Առաջարկում է երկարաժամկետ կորոնավիրուսի դեմ պայքարի երկարաժամկետ մեթոդներ, համարելով, որ այն ինչ որ հիմա կատարվում է, կարանտին, ժամանակավոր մեկուսացում, սահմանների փակ լինելը, դրանք ընդհանրապես կարճաժամկետ միջոցառումներ են, երկարաժամկետներից է, որքան էլ որ կզարմանաք, հավաստի տեղեկության փոխանակումը, մարդկանց եւ պետությունների միջև վստահության բարձրացումը։ Աշխարհը երկար կհիշի 2020-ը, ինչ կատարվեց, ինչպես կորոնավիրուսը քայքայեց միլիոնների առողջությունը, համաշխարհային տնտեսությունն ու շատերի կյանքը։ Համավարակ գրքում կան կորոնավիրուսի տարածման պատճառները՝ քաղաքական, ժողովրդագրական ու առողջապահական։ Շատ մասնագետներ զգուշացնում են, կյանքն այլևս առաջվա նա չի լինի, մենք արդեն նախկինը չենք։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գիտական խմբի ղեկավարն ավելի լավատես է։ Մարդկությունը պանդեմիաներ միշտ է տեսել ու մոռացել է դրանց մասին։ Եղել են իրավիճակներ, երբ որ մարդկությունը դուրս է եկել այդ իրավիճակից հենց պատվաստման միջոցով, օրինակ բնական ծաղիկը արդեն 40 տարի չկա երկրագնդի վրա, բայց բնական ծաղիկից ամեն տարի մի քանի միլիոն մարդ մահանում էր, սա էլ էր վիրուս։ Եվ հիմա մարդիկ մոռացել են այդ մասին։ Ցավոք սա մեր հավաքական գիտակցությունը մարդկության շատ հակված է մոռանալ եւ շատ արագ կվերադառնա այն վիճակին, որ իր համար նորմալ էր, կոմֆորտ էր։ Դադարեցին թռիչքները, փակվեցին ժամանցի կենտրոնները, դպրոց, համալսարան, սրճարան ու նույնիսկ այգի գնալը դարձավ վտանգավոր։ Վերակենդանացման բաժիններում հնչեցին օրներգեր, եղան խիստ պատժամիջոցներ, պատժգամբային համերգներ, անթափոր թաղումներ, բայց տարվա ավարտին էլ համավարակը չի հաղթահարվել։ Միակ հույսը պատվաստանյութն է, որի տարատեսակների զանգվածային կիրառումներն արդեն սկսվել են։ Ահա այսպիսի տարի էր կորոնավիրուսի տարին։ New Mec-ի հրատարակած համավարակ գրքում իտալացի ֆիզիկոս լրագրող Պաուլո Ջորդանոն կհիշի ծնի այս ամենը ու կտա իր պատասխանը, ինչպես խուսափել նոր մահաբեր համավարակներից։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։